Գացի որ ծլվելոց է գալի, մի պա ուզում էի ոտքով խփեի, բայց փարկասուր չխփեցի։ Կռացա ադյալը բարձրացի տենամ նորածին երեխա է։ Փոքրիկը հիմա հիվանդանոցում է, բժիշկների ոչ միայն հսկողության տակ, այլև հոգատար ձեռքերում, սակայն նրա նոր սկսված կյանքի մի 2 օրվա պատմությունը դեռ շատ հարցեր է առաջացնում, անգամ հարց, թե քանի օրական է։ Նորածի նախճնակին տարածքի բնակիչները գտել են նախօրեին երեկոյան Երևանի Հալաբյան փողոցում թիթեղների տակ։ Երեխային առաջինը նկատած Նարեկը լրագրողների հետ զրույցում հուզվում է։ Սկզբում չեն հասկացել որտեղից է լսվում թույլ լացը, կարծել են կատվի ձագի կամ այլ կենդանու ձայն է։ Երբ մոտեցել եւ բացել են ծածկոցը, ապշել են Նորածնին տեսնելով։ Գեոջս կինն է տեղակ բարինձի, որ ստե այգում նստած ալեն գեոջս կինը, որ մանկա երեխայի ձենա գալի կամ մլավոցի ձենա գալի, զգացել է կամ կենդանի է կամ շուն է ինչ-որ մի բան, ինձ ասաց ես արգելափակոցի մոտ գործ էի անում, աշխատանք էի կատարում, ասի ես կնայեմ, նույն պահին եկա նայելու։ Անօգնական փոքրիկին անմիջապես գրկած Նարեկը զգացել է, որ թաթիկներն արդեն հասցրել են սառչել, անմիջապես զանգահարել է շտապօգնություն, որի բրիգադն ու ոստիկանությունը հաշված րոպեներում տեղ են հասել։ Այդ ընթացքում Նարեկը զանգահարել է կնոջը, խնդրել արագ գալ եւ փոքրիկին մի պահ հանձնել նրա գիրկը։ Ուզում էի, որ երեխան մայրական ձեռք զգա, ասում է նա։ Կնոջս անմիջապես զանգի ասել եմ շուտ արիստե, եկել է կնոջս ձեռն եմ տվել երեխային։ Անծանոթ հոգատար գրկում հայտնված փոքրիկի պորտալարը անգամ դեռ կտրված չի եղել։ Նորածինը փաթաթված է եղել միայն փոքրիկ կտորով, ենթադրվում է ծնվել է ընդամենը ժամեր առաջ։ Արյան հոտը վրից գալիս է երեխայի։ Մոտեցած քաղաքացիները շտապել են ծածկոց բերել, Նորածնին զգուշորեն փաթաթել եւ տեղափոխել շտապօգնության մեքենա։ Շտապօգնության բրիգադի բժիշկ Օնիկ Գևորգյանի հնգամյա աշխատանքում սա առաջին նման դեպքն է։ Արագ գործի է անցել, գնահատել է երեխայի կենսական ցուցանիշները եւ համոզվել, որ այդ պահին վերակենդանացման միջոցառումների անհրաժեշտություն չկար։ Ռադիոլուրին պատմում է. Փաթաթված էր ծածկոցով երեխան, բացեցինք, գնահատեցինք, ամեն համապատասխան միջոցառումները կատարեցինք եւ տեղափոխեցինք ծննդատուն։ Այդ պահին գնահատել եմ շնչառությունը, սրտի աշխատանքը եւ գիտակցությունն եմ գնահատել։ Սրտի զարկերը նորմալ են, շնչառությունը նորմալ է, շնչուղիները անցանելի էին, գիտակցությունը առկա էր։ Նորածնին հանրապետական ծննդատուն են տեղափոխել։ Ընդունարանում նրան առաջինը զննել է նորածինների վերակենդանացման բաժանմունքի հերթապահ բժիշկը։ Վիճակը գնահատվել է ծանր։ Բժիշկների խոսքով ամենալուրջ խնդիրը հիպոթերմիան էր։ Ոչ բժշկական լեզվով երեխան սառած էր։ Երեք ցավոք սրտի երեկոն բավական զով էր եւ երեխան ջերմաստիճանը իջել է մինչեւ 30 աստիճան, ինչը կրիտիկական է նորածինների համար, հատկապես նոր ծնված նորածինների համար։ Բացի շնչական անբավարարությունից, որը տանելի բան է, բայց հիպոթերմիան հենց բավական վտանգավոր նշան է նորածնի համար։ Ըստ բժշկի նման դեպքերում մարմինը չի կարելի միանգամից տաքացնել, դա կարող է վտանգավոր լինել։ Գործում է հստակ բժշկական պրոտոկոլ։ Մարմնի ջերմաստիճանը պետք է բարձրացվի աստիճանաբար։ Երեխայի մարմնի ջերմաստիճանն այժմ վերականգնվել է։ Շնչական անբավարարություն ունի, դրա կապակցությամբ հատուկ CPAP ապարատի տակ է։ Տեսնենք շարքային նորածին մեզ համար։ CPAP-ը ինքնուրույն շնչող երեխաների շնչական աջակցություն տրամադրող սարք է։ Շնչում է ինքնուրույն նորածինը։ Մենք օգնում ենք, որպեսզի երեխայի թոքերում լինեն միշտապես դրական ճնշում, որպեսզի երեխայի թոքերը ավելի ազատ շնչեն։ Հիվանդանոց ընդունվելիս Նորածնի պորտալարը կապված է եղել թանզիֆով, ամբողջությամբ կտրված չի եղել, մոտ 25 սանտիմետր երկարությամբ։ Բժիշկների գնահատմամբ սա նշանակում է, որ երեխան ծնվել է գտնվելուց ընդամենը 3-ից 6 ժամ առաջ։ Վստահ է, ինքը վստահորեն բուժ հիմնարկում չի ծնվել։ Մեր հաշվարկներով 36 շաբաթական է։ Զարգացման արատներ չենք տեսնում, նաև ասեմ, որ բռնության հետքեր չկան։
2.5 կիլոգրամ քաշով եւ 40 սանտիմետր հասակով աղջնակի ճակատագրով արդեն զբաղվում են սոցիալական ծառայությունները, կազմվել է երեխայի հայտնաբերման եւ խնամքի ակտը, քանի որ ծնողների ինքնությունը դեռ պարզված չէ, փոքրիկը հիվանդանոցից կտեղափոխվի խնամքի հաստատություն, բժիշկների գրկից սոցծառայողների գիրկ, մոր գրկի փոխարեն։ Նորածնին առաջինը տեսած Նարեկը, որը 4-ամյա որդու հայր է, ասում է. պատրաստ է մասնակցել աղջնակի խնամքին եւ հետեւել նրա ճակատագրին։ Բժիշկների գնահատմամբ, եթե բուժման ընթացքում բարդություններ չառաջանան, փոքրիկը հիվանդանոցում կմնա 22 օր։ Աիդա Ավետիսյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։